Վրաստանի նախագահի թեկնածու ժողովրդավարական շարժում միասնական Վրաստան կուսակցության նախագահ Նինո Բուրջանաձեն հանդիպել է վիրահայոց թեմի անդամների հետ։ Թեկնածուն Թբիլիսահայ ընտրողին է ներկայացրել նախագահական ծրագիրը, խոստանալով ընտրվելու դեպքում վերանայել տարիների ընթացքում տեղացի հայերի հնչեցրած խնդիրները։ Առավել մանրամասն տեսանյութում։ Լուրջ դեմքեր, լուրջ տրամադրություն եւ սպասում։ Թբիլիսահայերը սպասում են Վրաստանի նախագահի թեկնածու ժողովրդավարական շարժում միասնական Վրաստան կուսակցության նախագահ Նինո Բուրջանաձեին։ Նախագահի թեկնածուն եւ ընտրողները հանդիպմանը սպասելու լավ են պատրաստվել։ Մի կողմին հարցերի շարանն է հուզում, մյուսն էլ սպասում է սպառիչ պատասխաններ տալով ներկայացնել իր ծրագիրը։ Ես կարևոր եմ համարում երկրի բազմազգ բնակչության ինտեգրումը քաղաքացիական հասարակության մեջ։ Առաջնային խնդիրներից է մեր պետական լեզվի, վրացերենի տիրապետման հարցը։ Թեպետ արդեն կա դրական տեղաշարժ։ Այս հանդիպման ընթացքում բոլորս էլ իրար հասկանում ենք, լեզվի խնդիրը կարծես թե էլ չկա։ Նախագահի թեկնածուն, խոսելով հարևան երկրների հետ Վրաստանի հարաբերությունների մասին, ընդգծեց, որ իր նախագահը ընտրվելու դեպքում Հայաստանի և Վրաստանի միջև դրացիական հարաբերությունները կունենան էլ ավելի ջերմանալու համատեղ տարածաշրջանային ծավալուն նախագծեր իրականացնելու միտում։ Նա կարևոր է համարում ազգային փոքրամասնությունների նկատմամբ պետության ուշադրությունը հակամարտող տարածաշրջանների բնակչության համար օրինակելի դարձնելու հանգամանքը։ Մենք շատ տարածքներ ենք կորցրել։ Ճիշտ քաղաքականության դեպքում տարածքային ամբողջությունը կվերականգնվի։ Կարծում եմ, խնդրին առողջ գնահատական տալու դեպքում և մենք, և դուք հայերս դժգոհ չեք մնա։ Իմ ծրագրում այս ամենը մշակված ու ներկայացված է։ Ներկաներին, սակայն, նախընտրական ծրագրից այն կողմ այլ հարցեր էլ են հուզում։ Օրինակ, հայազգի քաղաքացիներին իշխանության այցյաններում պաշտոն չտալը, Վրաստանում գործող տարբեր արտասահմանյան ընկերություններում աշխատանքի չընդունելը, եվրոպական խարտիայի պահանջները Վրաստանում ներդնելն ու այլ հարցեր։ Տիկին Բուրջանաձեն խոստանում է ընտրվելու դեպքում այս խնդիրներն էլ վերանայելու հարթեր։ Խոստումները լսած Թբիլիսահայերը սպասում են նախագահի մյուս թեկնածուների հետ հանդիպմանը համեմատության ու վերջնական որոշման համար։ Արմինե Ավետիսյան, Էպիկենտրոն։